Ու ինչի է Լևրո Սենիկը շամպես վախում մի բանից, իրական այլընտրանքից, լույսի բանակից։ Հիմա շատերը կասեն, բա որ վախում են, խի չեն կալանավորում։ Էլի պրիմիտիվ մտածելակերպ։ Մի անգամ սրան անդրադարձել եմ, համառոտ ասեմ, անցնենք առաջ։ Իրանք վախում են լույսի բանակի լայնածավալ ճանաչելիությունից։ Իսկ եթե մեզ կպան, շուխուրը շատ կլինի ու շատ ավելի մարդ մեզ կճանաչի։ Իսկ դա դրանց ձեռնտու չի, դրա համար էլ համ տենց չեն կպնում, համ էլ իրենց լրատվականների ու այն ճուտիկ բլոգերների բերանին ա կողպեք դրած, որ հանկարծ մեզ չանդրադառնան, մեր մասին չխոսան, որ հանկարծ մեր անունը տարածում չստանա։ Քանի որ որ ադեկվատ ու իրապես սրտացավ հայը մեզ լավ ճանաչի, ինքը մեզ կաջակցի։ Իսկ ինչքան շատ աջակից ունենա լույսի բանակը, այնքան իր շանսերից զրկվում է Լևրո Սենիկը։ Այ այդ է պատճառը, որ մեզ ամեն կերպ փորձում են պահել չեզոք։ Իբր ոչ տենում են, ոչ էլ նկատում են, իբր չկանք։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, մինչև ձեր ինձ լսելը, մինչև վիդեոներս ձեր նայելը, ամենաառաջինը հենց իրանք են նայում։ Նենց չէ էլ իրանց մոտ շրջապատից մարդիկ չկան։ Ասում են, որ իմ ոչ մի տեսանյութ բաց չի թողնվում, ոչ անձամբ իրանց, ոչ էլ իրանց արբանյակների, լրագրողների ու բլոգերների։